պահքի շրջանում քաղցր օգտագործում ենք թե ոչ, եւ կա կարծիք, որ սպիտակուցներն օգնում են հրաժարվել քաղցրից։ Սա միֆ չէ, եւ ինչից է սա։ Երբ որ մարդ սոված է լինում, առաջին բանը, որ ինչ որ հեշտ սնունդի հարմար ձեռքի տակ սնունդի։ Իսկ քանի որ հիմա այդպիսի սնունդը շատ-շատ է, մանկական տարիքից սկսած մինչև մեծեր ունեն այդ հնարավորությունը ցանկացած վայրկյանի ինչ որ քաղցրով հագեցնելու սովը։ Դա չպլանավորելու օրը, սննդակարգը չպլանավորելու հետևանք է լինում, բայց եթե օրը պլանավորում եք եւ սպիտակուցների քանակը ձեր սննդակարգում բավարար է լինում, մարդը ակամայից այլևս չի ձգտում այդքան քաղցր ուտելու կամ չափավորում է օգտագործումը քաղցրի։ Դրա համար պետք է սննդակարգից ոչ թե հեռացնել մթերքները, այլ բերել սննդակարգ օգտակար մթերքներ։ Դրանք ակամայից կհեռացնեն այն բոլոր վնասակար մթերքները կամ գոնե կնվազեցնեն, որոնք որ կան ձեր սննդակարգում։